Ինձ թվում է, որ թշնամին հստակ կոորդինատ է տվել, որ տղայիս խփեն։ Մինչ օրս էլ հենց Ալբերտի մասին Զինակից ընկերոջը բան ենք հարցնում, այլայլվում է, եւ Ալբերտ Հովանիսյանի հայրը պատմում է։ Հիշում եք, չէ, Արցախը ադրբեջանական վերջին պատերազմի դեմքն ու խորհրդանիշը դարձած տեղական եւ միջազգային մամուլի առաջին էջերում վահանակների վրա շատերի սոցիալական օկտահաշիվներում հայտնված հայտնի լուսանկարի հերոսին Ալբերտ Հովանիսյանին։ Ալբերտի հոր Արտակ Հովանիսյանի հետ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք հերոսի մանկության, վերջին զրույցի, նպատակների ու հայտնի լուսանկարի պատմության մասին։ Միշտ մտածել է երկրի համար պիտանի մարդ դառնալու մասին, պարոն Հովանիսյան, ինչպիսի մանուկ էր Ալբերտը։ Ալբերտը շատ խելացի էր, երբևէ թույլ չէր տալիս այնպիսի արարք, որի համար նկատողություն կստանար։ Շատ զգուշավոր երեխա էր, նրբանկատ։ Ինչ նախասիրություններ ուներ մանուկ հասակում։ Զբաղվում էր կարատեով, միշտ առաջին տեղն էր գրավում, ասում էր, ես պետք է ուժեղ տղա դառնամ, որ եթե բանակ գնամ ու պատերազմ լինի, ֆիզիկապես թշնամուց ուժեղ լինեմ։ Ինչ նպատակներ ուներ, որոնք կիսատ մնացին։ Ալբերտս սլավոնական համալսարանի ուսանող էր, ուզում էր շատ լավ տիրապետել ռուսերեն լեզվին, անհամբեր սպասում էր բանակից վերադառնալուց հետո նորից ուսանող դառնալու կյանքին, ուզում էր քաղաքագետ իրավաբան դառնալ։ Ասում էի տղաս, ախր շատ դժվար բաժին ես ընտրել, նայել թե պապ, ինձ համար հաճելի կլինի, երբ ես իմ մասնագիտությամբ մեր երկրին պիտանի լինեմ, ինքը միշտ մտածել է երկրի համար պիտանի մարդ դառնալու մասին։ Ալբերտը ժպիտով գնաց հայոց բանակ, կհիշեք Ալբերտի մանկությունից մի դրվակ, որն ամեն անգամ վերհիշելիս ակամայից ժպտում եք։ Մի անգամ մեր բակում հողերի հետ խաղալուց հետո մի կենթանի ձեռքը բռնած եկավ տուն, ասաց, տեսեք ինչ եմ գտել, մայրն էլ թե հետ տար տեղը, Ալբերտը ասաց, մամա, ինքը ինձանից փոքր ա, մեղքա, երբեք ոչ մի կենթանու չէր վնասում, նրա մոտ խիղճ ասածը մի քիչ այլ կերպ էր ընդգծված, միշտ թույլի կողմն էր Ալբերտս։ Ում հետ էր ավելի շատ կիսվում, հայրիկի թե մայրիկի։ Փոքր ժամանակ մայրիկի, սակայն պատանի հասակում արդեն ինձ հետ։ Մեր մեջ ավելի շատ եղել է ընկերական շփում, քան հայր եւ որդու։ Եղել եք նաեւ ընկերներ, ուրեմն հաստատ կիսված կլինի ձեզ հետ ու ներ սիրած աղջիկ։ Անկեղծ ասած, այդ թեմայի շուրջ ընդհանրապես չենք խոսել, ինքը միշտ մտածում էր սովորելու, աշխատելու, իրանը ստեղծելու մասին։ Պարոն Հովանիսյան, կխնդրեմ հիշեք Ալբերտին հայոց բանակ ճանապարելու օրը։ Հունվարի 13-ն էր, այսօրվա նման հիշում եմ, Ալբերտը ժպիտով գնաց հայոց բանակ, գոհ էր ծառայության ընթացքից, հաճախ էր զանգում, խոսում, դժգոհ չէր երբեք։ Գանք Չարաբաստիկ սեպտեմբերի 27-ին, այդ օրը խոսել եք Ալբերտի հետ։ Մինչև այդ օրը սեպտեմբերի 15-ին Ալբերտիս ծնունդն էր։ Գնացել էինք, զրուցեցինք։ Վերջում բաժանվելիս ասացի, տղես, գիտես չէ, որ վերջին պատրոնը քոննա, ասաց, պապ, եթե պատերազմ լինի, մենք մեր սախ հողերը հետ ենք բերելու, իմ հրետանիով իջնելու եմ Բաքու, պատերազմի օրերին կապ չկար, առհասարակ վերջին անգամ խոսել եմ սեպտեմբերի 28-ին, այդ օրը զանգեց, անծանոթ համարից մի երկու բար խոսեց, ասեց, հոգնած եմ, պապ, վաղը կզանգեմ, անգամ չհասցրի ասել, որ իր լուսանկարը լայն տարածում է ստացել, ինքը այդ մասին ոչինչ չիմացավ։ Պարոն Հովանիսյան, ասում են, որ բանակը մեր երիտասարդներին կոփում է։ Ինչ փոփոխություններ ունեցիք Ալբերտի մեջ այդ ամիսների ընթացքում։ Բավականին շատ էր հասունացել տղաս, ումից իմացաք Ալբերտի զոհվելու մասին բոթը։ Սեպտեմբերի 30-ն էր, ցերեկվա 12:30-ը։ Ամառանոցում էի, մայրիկիս հետ պետք է գնայինք հիվանդանոց, հայրիկս վատառողջ էր։ Զանգ եկավ, ասացին, Ալբերտի եղբայրն է, պատասխանեցի, չէ, իրա պապան է, հեռախոսն անջատեցին, փորձեցի ինքը զանգել, վերցրեց, երկու բառ ասաց. Ալբերտն էլ մեզ հետ չի։ 8-9 օր փնտրեցինք Ալբերտիս մարմինը, մինչև գտանք։ Ալբերտը թշնամու բազմաթիվ կենթանի ուժերի վնաս է հասցրել, վստահ եմ, խոսել եք մեր հերոսի ընկերների հետ։ Ինչ պայմաններում է զոհվել Ալբերտը, անկեղծ ասած, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց ինձ թվում է, որ թշնամին հստակ կոորդինատ է տվել, որ տղայիս խփեն։ Շատ էր շրջանառվում որդուս լուսանկարը, անունը, իսկ Ալբերտը թշնամու բազմաթիվ կենթանի ուժերի վնաս է հասցրել, բացի այդ, հստակ հարվածել է թշնամու ռազմատեխնիկայի և լուրջ կայանների վրա, անգամ մենք զարմանում ենք, թե ինչպես կարելի է հրետանիով նման գործ անել, որդուս վիրավորանքը եղել է գլխի և որովայնի շրջանում։ Չգիտեմ, միգուցե եթե ունենար այդ չարաբաստիկ բրոնեժիլետը, գուցե փրկվեր Ալբերտը, չգիտեմ։ Ալբերտի վիրավորման մասին ոչ ոք հստակ բան չի պատմում, որովհետև չեն կարողանում խոսել։ Նրա հետի զինվորը մինչ օրս չի կարողանում ուշքի գալ, մինչ օրս էլ հենց Ալբերտի մասին բան ենք հարցնում, այլայլվում է։ Կուզենամ անդրադառնանք նաև Ալբերտի հայտնի լուսանկարի պատմությանը։ Ուշ երեկոյան նստած հեռուստացույց էի դիտում, պատահական տեսա Ալբերտին, ձայն տվեցի կնոջս, ասացի, արի, արի, Ալբերտն է, ասաց, լուրջ, ասացի, այդքան երեխու մեջ գնացին, Ալբերտին նկարեցին, հետո անընդհատ այդ կադրերը ցույց են տալիս, ապա մեզ տեղեկացրին, որ Ալբերտն է իսկապես, համ հպարտություն էի ապրում, համ էլ վախ կար մի տեսակ մեջս, հետո մտածեցի, որ եթե նկարել են, ուրեմն հանգիստ տեղ է, բայց ավաղ, պարզվեց, որ դա ամենածանր տեղն է եղել։
Ասում են ծնողները ներքուս զգում են իրենց երեխային մեր հերոսի անմահանալու օրը, ինչ որ հատուկ զգացողություն ունեցել եք։ Ալբերտի մայրը Ալբերտի զոհվելու օրը սեպտեմբերի 29-ին նույն ժամին գտնվել է եկեղեցում մոմ վառելիս։ Ասում է, երբ մոմ էի վառում, ակամայից արցունքները սոսեցին։ Ինքս այնքան լարված է այդ օրերին, որ չի էլ պատկերացնի, որ նման բան կարող է պատահել։ Ով կպատկերացներ, որ Քյավթար Վազգենը, ով հասարակության մեջ առավել հայտնի է իդիոտ մական վամպ, հումորի մեծ վարպետ է, Արմեն Դանիելյան։ Արմեն Դանիելյանը գրել է. Ով կպատկերացներ, որ Քյավթար Վազգենը, ով հասարակության մեջ առավել հայտնի է իդիոտ մական վամպ, հումորի մեծ վարպետ է։ Ես ոչ մի դեպքում չեմ համաձայնի արտահերտ ընտրություններին, ասել է հանրաճանաչ իդիոտը լուրջ դեմքով։ Փաստորեն բոլոր հարցերը կարգավորված են ընտրական օրենսգիրք, կուսակցությունների մասին օրենք ու այլն։ Իդիոտ Վազգենը ոտքերը դրել է մեկ կոշիկի մեջ ու չի համաձայնվում, բա ոնց կլինի, այսպես է։ Հետ գրություն, ակնհայտ է, որ ծերունական միամտությունն ու մեծամտությունը ակնհայտորեն ներգործել են ծերունի ավազակի կլիմաքսի մեջ գտնվող ուղեղի վրա, ու նա այլևս ունակ չի ընկալել, որ իր նման փրկիչների ճանապարհն այլևս անանցելի է ու խցանված է դեպի մեծ քաղաքականություն։ Գուցե ծերունի իդիոտին հանձնարարված է ապահովել հանրային լսարանի ժպիտն ու ուրախությունը, բայց տարիքն իրենն ասում է, և իդիոտ վզգոն դա անում է ակնհայտ անտաղանդ ձևով, փչացնելով մեզ, փրկելու իր պատվիրատուն ազգանպաստ առաքելությունը։ Գժվել եք արա դու։ Պատերազմի ժամանակա չեք հասկանում, որ հեմի պատերազմա։ Հա, հարադադարա հասկացանք, չեն կրակում։ Բայց կարող եք մի վատ, մի րոպե հետո սկսեն կրակել։ Ու այդ ալիևներից բանից նրանցից հեռու չի, հասկանում եք, նրանք ինչ խախտել օրենք կար աշխարհի մակարդակով։ Թեկուզ հյումանիտար ձևով, թեկուզ մարդկայինով, թեկուզ օրենքներով, ինչ կար այդ պատերազմի ժամանակ դրանք խախտել են տերորիստներով, քիմիական զենքերով, մնում էր մի հատ ատոմային զենք բերեիք ցեին մեր վրա, այդ լիստը արդեն կպրծներ։ Այսինքն դրանցից հեռու չի, որ հարձակվեն կամ մտնեն մորթեն, հիմա մեսի ինչ անեն, դու այդ նկարները, վիդեոները, որ դուք ուղարկում եք, կամ այդ քարտեզները, որ տարածում եք պանիկայի կանոն, դու Ադրբեջանին ոչ թե մի քիչ եք օգնում, դուք լիովին օգնում եք Ադրբեջանին։ Մի արեք դա։ Ժորժան, շատ բան չանեմ էմոցիայով, այդ զորավարժությունները մարտի 16-ից 20-ը լինելու են, չեք նկարում, ոչ մի նկարեք, ոչ թե ասեք նկարեմ իմ համարա, չեմ ուղարկում, ոչ, մի նկարեք, ֆոտո չեք անում, եթե տեսնում եք, ողջունեք մեր զինվորներին, դուք տվեք, բան չունեմ ասելու, ապրեք, Աստված ձեզ երկար կյանք տա, չնկարեք, չտարածեք, խնդրում եմ ձեզ, որովհետև էսի խնդրանքեր և հորդորանքեր, մի բան էլ խնդրեմ, ժորժան, ես էլ հիշեցի, ես ձեզ շատ եմ խնդրում, իմ հետևորդն է, նրանք, որ հետևորդ են, տարբեր տեսակի մարդիկ կա, բոլորս տարբեր ենք, բայց մի բան խնդրեմ, իմ լայֆերի տակ, ես որ մտնում խոսում եմ, քֆուր մի գրեք, մեկ-մեկ, ճիշտ է, իմ հետևորդները բոլորն են շատ բարեկեցիկ ու շնորհքին մարդիկ են, բայց մեկ-մեկ տեսնում եմ, ասենք ազրբեջանցիներին, թե դուք քֆուր եք տալի Ալիևին 17 պլյուսին, խնդրում եմ քֆուր մի գրեք, ասել եմ, եթե ինչ-որ ուզում եք ուշուս տակ, գրեք քֆուր, ՔՎՈՒՐ-ը, եթե շատ ժղենացած է, գրեք մեզ քֆուր, բայց այդ էլաստիկ, պլաստիկ, այդ մանրամասն, թե իրա մամայի որ մասը, ինչ բան, խնդրում եմ ձեզ, ժողովուրդ ջան, ուշ քֆուր տալը դուք ինչ չեք զարմացնում, կամ ասենք ձեզ չեք բարձրացնում, մի գրեք, էդ է լպեց։ Թուրքերի առումով, ժողովուրդ ջան, ես ասել եմ, բալանիկը ռուսերի ձեռքում է, եթե ասենք ազրբեջանցի, եթե ռուսը չուզենա, որ ազրբեջանցին հարձակվի, կամ թեկուզ թուրքը, նա այդքան չկա, որ հարձակվի, դրա համար մեր շարժու ձևը դեպի Ռուսաստան շատ զգուշ պիտի լինի։ Տեսեք, ես այնօրը ասեցի, որ թուրքը, ռուսը մեր բարեկամն է, ու հետո ասեցի, ինչպես Ֆրանսիան, ինչպես Մոզամբիկը, ինչպես ստեստը, ես հիմա ավելի բառացի բացատրեմ, հասկանում եք, եթե ես մտնեմ հիմա ասեմ ռուսը վատ է, դա մենակ վատ կարող է անդրադառնա մեր վրա, մեր ազգի համար, մենք դա պիտի հասկանանք, մենք ուզենք չուզենք, մենք ռուսի թաթերի արանքում ենք գտնվում, հասկանում եք դա։ Ես ինչքան էլ ռուսին չսիրեմ, ես երբեք չեմ մտնի համացած ու ուշուս տամ ռուսին կամ վատ բաներ ասեմ, ըմբռնումով պետք է մոտիկանա։